Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպելու պատրաստակամությունը։ Վիլնյուսում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը Փաշինյանն ասել է, որ հայկական կողմը պատրաստ է եւ բարձր եւ բարձրագույն մակարդակում հանդիպումներ ունենալ։ Ես դեռ, եթե չեմ սխալվում, հուլիսին եմ հայտարարել, որ մենք պատրաստ ենք և բարձր և բարձրագույն մակարդակում հանդիպել, այսինքն այդ թարգմանաբար նշանակում է և արտգործնախարարների մակարդակով և վարչապետ նախագահ մակարդակով պատրաստ ենք հանդիպել։ Փաշինյանն ընդգծել է, որ հնարավոր հանդիպման ինքը պատրաստ է իր հետ տանել հայկական կողմի ունեցած բոլոր քարտեզները։ Միևնույն ժամանակ նա Ադրբեջանի նախագահին կոչ է արել իր հետ բերել բոլոր հայ գերիներին։ Ես ասում եմ, ես պատրաստ եմ քարտեզները բոլորը տանեմ և ակնկալում եմ ինքն էլ թող մեր բոլոր գերիներին բերի այդ հանդիպման վայր։ Ավելի վաղ Իլհամ Ալիևը դժգոհել էր հայկական կողմի տրամադրած քարտեզների որակից, ասել էր, թե այդ քարտեզների ճշգրտությունն ընդամենը 25% է։ Փաշինյանն էլի պատասխան ասել է, տվել ենք այն, ինչ ունենք։ Այսինքն այն չի, որ լավ որակի քարտեզները պահել ենք դարակում, վատ որակի քարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում եւ նաեւ գիտեմ, որ քարտեզների որակի հետ կապված խնդիր կա, ինչի, որովհետեւ քարտեզի որակը կախված է քարտեզագրողի որակից։ Փաշինյանի հայտարարություններին արձագանքել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, դրանք համարելով որպես Երևանից եկող դրական ազդակներ։ Այս երկրի ԱԳՆ հայտարարության մեջ նշվում է, որ Երևանից եկող ազդակները հույս են ներշնչում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանազատման գործընթացը կառուցողական ուղղությամբ զարգացնելու համար։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած քաղաքականությանն ու բանակցային գործընթացին այսօր անդրադարձել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ասել է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը դադարել է լինել բանակցային սուբյեկտ։ Այսօր դու բանակցային սեղանի շուրջը չես նստած, այսօր դու ինքդ այդ բանակցային սեղանի վրա ես, քեզ են քննարկում առանց քո մասնակցությամբ։